Բարև ձեզ, պարոն Քոչարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, ասեմ եմ հեռուստադիտողներին, որ այսօր իմ հյուրն է բլոգեր Տիգրան Քոչարյանը։ Ուզում եմ վերջից գալ, գիտեմ, որ Արևմտյան Հայաստանում եք և նաև Կարսի կողմերում, հա, մենք շատ հաճախ շփոթում ենք, ասում եք Արևմտյան Հայաստան, նաև այսպես Կարսով բան ամբողջ չդարձնելով Արևմտյան Հայաստան։ Կարծեմ շատ լավ ուղևորություններ, ես հետևում էի, հա, այդ հասկացա ձեր շատ տպավորված էիք, առաջին տպավորությունները կուզենայի մենք կիսեիք։ Ճիշտն ասած, Կարսում եւ Անիում եղել եմ մինչեւ այդ, եւ ճիշտ ասացիք, դա Արևմտյան Հայաստան չէ, դա Արևելյան Հայաստանի մի մասն է, որը ցավոք սրտի մեկ ինքներս մեր ձեռքերով հանձնեցինք, եւ այս անգամ միշտ երազում եմ գնալ Արևմտյան Հայաստան, միշտ կասկածում եմ, պատրաստ եմ հոգեպես տեսնել այդ ամեն ինչը, թե ոչ, բայց ինչպես լինում է, դու մտածում ես, Աստված կտեղը որոշում է, եւ առաջի հերթին մտանք Կարս, Անի, ինչպես միշտ, եւ բավական ծանր տպավորություն է թողում, եւ Կարսի վիճակը նամանավանդ այդ գմփոցը եւ գմփոցից հետո նամազի այդ ազանի ձայները, ամբողջ Կարսը դառնում է, չեմ ուզում վիրավորեմ որևէ մեկի կրոնը, բայց այնպիսի մի վայրենի վայնասունով են այնտեղ երգում, որ ուղղակի Կարսի բերդում կանգնած ներքև ենք նայում եւ ապշում ենք, հա, որովհետեւ սա մեր քաղաքն է, որտեղ ճարտարապետությունը նույնն է մնացել, հողոցները նույնն են, հա, շենքը։ Գյումրին շատ նման, Ալեքսանդրապետ շատ նման, ու այդ ոռնոցը, հա, շատ ծանր տպավորություն էր։ Այնուհետեւ արդեն ինչ-որթե արդեն ինձ համար նվեր էր, դա եղել իսկական ծնունդիս օրը, ես հայտնվեցի մեզ տատիկիս ծննդավայրում, Վանում, իսկ երեկոյան մենք ուղևորվեցինք պապիկիս ծննդավայր Մոշել, այսինքն ավելի լավ նվեր, հա, ես ինձ համար երբեք չէի կարող երազել։ Ինչու ես այս հարցը որոշեցի այս թեմային անդրադառնալ, ես հիշում եմ, որ ամիսներ առաջ, երբ որ հանդիպեցինք և այսպիսի զրույց ծավալվեց Արևմտյան Հայաստանի Կարսի Անի շուրջ, և դուք հեգնեցիք, բայց ձեր հեգնանքի մեջ իրականում ճշմարտություն կար, որ այ երբ որ գնում են Արևմտյան Հայաստան, այսպիսի հարց են տալիս, ասում են, հա, ձեզ հանդիպեցին քրդեր, այդ քրդերն ասեցին, որ անպայման իրենց տանը խաչքարի մի կտոր կա, հետո մյուսն ասեց, որ քո ես քո պապի չգիտեմ ինչ ում հիշում եմ, այ արի գնանք ես ինչ անենք ես ցույց տամ, այսինքն մի շատ խորաման կեղտոտ խաղի մեջ են մտել այդտեղի քրդաբնակները և ներքաշում են հայերին, տուրիստներին մեզ դրա մեջ և մեր զգայուն կետերի հետ խաղալով, այդպիսի բան դուք նկատեցիք, թե չէ, դուք այդ կարծիքը… Մենք չնկատեցինք, որտեղ խումբը բավականին պատրաստված էր, հա, այդպիսի կտերը չուտելու համար, և ես իմ անձնական կարծիքը ասեմ, ես կոնկրետ դե արդեն գիտեի, որտեղ ենք ուղևորվել, ես արդեն կոնկրետ գիտեի, ես ինչ եմ ուզում տեսնեմ, ոնց եմ ուզում տեսնեմ, ում հետ եմ ուզում շփվեմ, ում հետ չեմ ուզում շփվեմ։ Իմ կարծիքով ծպտյալ հայերի մասին խոսքերը ամեն դեպքում չափազանցված են, միգուցե կան խառնուրդով հայեր, բայց այդքան էլ չեն հանդիպում և այդքան մասայական չէ, որովհետև այն, որ ասում են, որ շուրջ 4 միլիոն հայեր ծպտյալ կան Թուրքիայի տարածքում, այսպես թե այնպես նրանք արդեն կերև են, և նաև շատ խորաման քաղ է տանում թուրքական կառավարությունը որոշ քրդերին և թուրքերին համոզելով անցնել ծպտյալ հայերի կարգավիճակ, այստեղ պետք է բավականին զգուշ լինել։ Ես դեռևս անցել անգամ էլ ասացի, այժմ էլ կարող եմ հստակ ասել, ես չեմ պատկերացնում այն մեխանիզմը, ինչպես կարելի է արգելափակել, պատկերացրեք մի վիճակ, եթե 1 միլիոն քուրդ կանգնի ասի, մենք ծպտյալ հայ ենք, մենք հայ ենք և մենք ուզում ենք դառնալ Հայաստանի քաղաքացի և գալ բնակվել Հայաստանում։ Նամանավան տարածաշրջանային վերջին զարգացումները, մենք տեսնում ենք մեր քթի տակ ինչ է կատարվում, ԻԳԻԼ, Հյուսեին Քրդստան, Թուրքիա, շատ բարդ և վտանգավոր պրոցեսներ են զարգանում։ Ինչպես ենք մենք որոշելու արդյոք այդ քուրդը, որը կանգնում է, ասում է ես հայ եմ, ինքը հայ է, թե ոչ, և դա խնդիր է։ Իսկ եթե մենք բոլորին գրկաբաց ընդունենք, հա, ոգևորվենք, ասենք, մազապուրց եղած տատիկը հայ, բայց մյուս կողմից չգիտեմ, ճանապարհը որն է, մենք ունենանք, մենք ունենանք 1 միլիոն բնակիչ, հա, քուրդ, որը կանի այնպես, ինչպես իրենք են ցանկանում, բայց իրականում կան, չէ, մնացել են այդպիսի, իրականում կան, մենք ես հանդիպել եմ, մեզ ճանապարհը ձևը որն է, չէ, մեզ էլ երիտասարդ մտեցավ, ասաց Սանուս Յուսիֆը, երկրորդ Սանուս Արտինը նկարվեց մեր հետ, նստեց հայկական երաժշտություն լսեց, հավատացիք, ճիշտ ասած, դա իր խնդիրն է, ինքը խափում է, թե չի խափում, բայց հուզմունք չկար, որովհետև հուզմունքը ավելի շատ կայանում էր նրանում, ես չգիտեմ, դուք եղել եք, թե ոչ,
որ կանգնում ես նույն ընդհանրենք Բայազետում, Վանում, Մուշում, տեսնում ես քաղաքներ եւ հասկանում ես, որ քաղաքի բնակչությունը չի համապատասխանում տվյալ քաղաքի աուրային, այսինքն կարելի այսպես ասել, ոնց որ դու շատ գեղեցիկ տուն վերանորոգես, բայց հետո վերցնես եւ մի վեդրո տառական լցնես այդ տան մեջ, այսինքն բայց այդ ամենուր էլ էպես հակասանիտարական վիճակը, հա, այդ գիտեք, նայում են քո աչքերին եւ երկակի ձևի են նայում, առաջինը հասկանում են, որ իրենց երկրի տերը իրենք չեն, հա, եւ մյուս կողմից էլ մի փոքր ատելյանք էլ կա, որովհետեւ ամեն վարքյան սպասում են, որ իրենց ասել են դուք ստեղից դուրս եկեք, սա ձերը չի, եւ դա շատ լավ զգա, ոչ բոլոր տեղերը դա զգացվեց, դա շատ լավ զգացվեց Վանում, Բայազետում, Մուշում, ավելի թույլ Դյարբեքիրում, Դյարբեքիրը ընդհանրապես, եթե այսպեսի տեմպերով շարունակվի, կդառնա Քրդստանի մայրաքաղաք, չնայած այնտեղ հայերեն լավ են բավականին վերաբերվում, բայց այդ տարածքների մասին կարելի է իմ կարծիքով մոռանալ մոտ ապագայում, եւ Էրզրումը, որը դարձել է թուրք ազգայնականների որջը, ոնց եղել է Քեմալի Հենարան, այդպես էլ շարունակվել է, եւ շատ ազատ նույն գորշ գայլերը այնտեղ ման են գալիս, ցույց էին անում, վանկարկում էին իրենց լոզունգները. Մյուս կողմից նաեւ հասկանալի է, որ մի թեզ կա, բա որ է հողերը ձեզ տան, դուք ոնց եք ընդեղ միլիոններով քրդեր բաներ, շատ տարածներում շատ քիչ է բնակչությունը, շատ տարածներում ընդհանրենք նույն Իգդիրը, որ վերցնենք, հա, 70,000 բնակչությունը, որից 60-ից 70-ը ադրբեջանցներ են Նախճեվանի, հա, այսինքն դա ամբողջ այդ մեր արևելյա, արևմտյան Հայաստանի մասը, որ տեսել ենք, բացի Դյարբեքիրից, որտեղ շուրջ 2 միլիոն մարդ է բնակվում, մնացած տեղերը առանձնապես այդքան էլ շատ չի, որ չկարողանանք ցանկալի դեպքերի զարգացման ժամանակ տնորինենք, ի վերջո ոչ մեկ չի պատրաստվում նույն քրդերին այդտեղից քշել, ուղղակի պետք է հասկանալ, որ ու պատրաստ լինել, ու կարելի ասեցի, որ օրերի վիճակը փոխվում է եւ շատ հավանական է, որ Թուրքիա չլինի, եւ արդյոք մեզ համար ավելի վտանգավոր չլինի նոր Քրդստանը, հա, քրդերի ամբիցիաներով, քան այժմյան Թուրքիան, արդյոք մենք չենք առնչվելու քրդերի փոխարեն Իգիլի հետ, որովհետև Իգիլի շարժման ուղղությունները ոչ մեկ առայժմ չի կարող կռել, բայց մի բան պարզ է, որ տարածները մերն են, իրոք մերն են, որովհետև շատ տեղեր եմ եղել, բայց շատ քիչ է եղել, որ կանգնես միտեղ եւ հասկանաս, որ դա քո հողն է, դա ոչ թե ինչ որ ասենց ուրա հայերեն ասեր արտահայտությունները կամ միջով հայկական հետքը ամենուր կա, էտե գիտեք, նույնիսկ որտեղից հայկական հետքը ջնջում են, օրինակ Մուշում հին հայկական թաղամասը համարյա թե հիմնովին քանդել են, մնացել է մեկ, բայց եթե կա փոքրիկ այսպես պարիսներ տեսնես եւ հայկական հայ, բայց նույնիսկ այդ նեղ փողոցը դու արդեն հասկանում ես, որ դա, եւ ես ասեմ, բացի նրանից, որ շատ հուզիչ է, շատ տպավորիչ է, բայց նաև այդ զգացումը, եւ ես զրուցել եմ նաև խմբի մյուս անդամների հետ, մտածել եմ, գուցե մենակ ինձ այդպես թվում, շատերի մոտ այդ նույն զգացմունքը եղել է, որ իրենք վերադարձել են իրենց հայրենիք։ Հիմա ինչ կեր պիտի վարվենք այդ իսլամացած հայերի հետ, էլի կարևոր բան եք ասում, ասում եք հիմա, ասենք 2 միլիոն կանգնեց, ասեց, այո, մենք էլ բան ենք, հայերենք, ինչ քրդերը կանգնեցին եւ ասեցին, դրանց հետ ինչ կեր պիտի վարվենք։ Գիտեք, ես մի տարբերակ ունեմ, բայց ուղղակի գիտեմ, որ հարցակում է լինելու որոշ մարդկանց կողմից, այժմ բավականին շատ մարդ, եթե ինչ չեն խապել, հա, մոտ 1500-2000 տարեկան գնում են եւ հետ կրոնափոխ են լինում, այսինքն դառնում են քրիստոնյա, կնքվում են քրիստոնեական օրենքներով իրենց հայկականները։ Եվ Ստամբուլում է դա տեղի ունենում, չէ՞, Թուրքիայի մասին։ Եվ Դյարբեքիրում։ Մեզ մոտ են մեծ խումբ եկել, ավետարանչական եկեղեցում է դա տեղի ունեցել, այս մոտ է միացնում, հարցը քննարկ։ Այդ խնդիր կա, ուղղակի որ մի քիչ տարբերում ես մահմեդականին եւ քրիստոնյային, քրիստոնյայից մահմեդական դառնալ գործընթացը շատ ավելի հեշտ է տևում, քան հակառակը, որովհետեւ չգիտեմ, այդպես է ստացվել, մահմեդականը մինչև ինքը կրոնափոխ է լինում, դա շատ լուրջ հանգամանքների դեպքում պետք է լինի, որովհետև պատկերացրեք, երեխային մեծացնում են մահմեդականության մեջ, օրը 5 անգամ ինքը նամազ է անում, դա նաև որոշակի զոմբի մոլերանդություն, դա մոլերանդություն եւ զոմբիացում է գնում, եւ հասկանում եք, այդ վիճակից մարդուն հանել հետ դարձնել քրիստոնյա, դա ուրեմն դու իրոք պետք է ցանկանաս, իրոք դու հասկանաս քո արմատները, միգուցե ճանապարհներից մեկը դա է, ուրիշ խնդիր կա, իրենք հաճախում են հայկական եկեղեցի, բայց իրենք թուրքախոս են, եւ իրենք շատերը, եւ իրենք ինձ թուրքախոսությունը, այստեղ հարց է, հա, մահմեդականացված հայը, որը հայերեն է խոսում եւ որոշ դեպքերում մանդատներ է պահում, որոշ գյուղերում են, օրինակ Սասունի գյուղերում 7 գյուղ կա, որտեղ
իրենց արաբ են ասում, բայց իրենք հիմնականում արաբախոս հայեր են եւ ադատները պահում են եւ հայերեն են խոսում։ Այսինքն այնտեղ քրդախոսներ կան։ Որտեղ հասկանալ, հա, Ստամբուլում եկեղեցի հաճախող, բայց թուրքախոս, հա, եւ այդ թուրքական մտածելակերպի մեջ ծերտաճած հայը, հա, կամ քրդացած կամ մահմեդականացված հայը, որը հայերեն է խոսում եւ ադատները պահում։ Այնտեղ լուրջ հարց է եւ մենք այսպես ոչ մեղադրել կարող ենք։ Այստեղ ես ուղղակի ասում, մեր պետությունը պետք է ուղղակի պատրաստ լինի, ես էլ եմ ասում, որտեվ ծպտյալ հայերի թեման ինքը սկզբից վախեցրել էր թուրքական կառավարությանը, իսկ այնուհետև այդ կառավարությունը սկսել է օգտագործել այդ թեման նաև Իշայիրեն։ Մենք պետք է նաև հասկանանք, որ ինչքան շատ է թուրքական կամ պրոթուրքական շրջանակները ավելացնում ծպտյալ հայերի թիվը, այդքան ավելի անում, հա, ու փուչ դառնում հայ ցեղասպանության գաղափարը, որովհետև եթե հիմա նույնիսկ թիվ կա, ասում են 5-ից 6 միլիոն արդեն ծպտյալ հայը ապրում, այդ դեպքում եթե 1.5 միլիոն կոտորվել է, 5 միլիոն փախել է, այսինքն կոտորած չի եղել, հայերը իրանց կամքով կամ մի փոքր ստիպված, հա, կրոնափոխ են եղել, ինչ 1.5 միլիոն զոհի մասին եք դուք խոսում, այդ ոնց եք 1.5 միլիոն կոտորել, 5 միլիոն եք քշել, ու 5-6 միլիոն եք փոխել։ Բայց մյուս կողմից էլի, եթե անգամ այդպես է, հա, չընդունելով հանդերձ կամ մերժելով հանդերձ, էլի եթե դու բռնացել ես եւ հավատքի վրա եւ կրոնափոխ է եղել, դե արդեն ուրիշ ստադիա, դա արդեն դա այդքան ցեղասպանություն չի, հա, կոտորած չի, այլ արդեն բարդ կլինի, հա, ապացուցել, որ պարագայում հայ կրոնափոխ է եղել ինքնական, որը չէ, որտեղ իրենք կարող են ասել, եթե ինքը կրոնափոխ է եղել եւ շարունակում ապրել Թուրքիայում, ինքը ցանկացել է ապրել Թուրքիայում, եթե վախում էր, ինքը կարող էր փախնել։ Խնդիրներ կան, գիտեք, կարելի շատ թուրքագետները եւ պետության իշխանության մեջ այն մարդիկ, որոնք այդ օրակարգով են զբաղվում, իրենք պետք է շատ ուրախալի լինեն։ Ինչ պետք է մենք անենք ամեն դեպքում, կարծում եմ, եթե երբ որ մեկնում ենք, ամեն դեպքում տիրոջ հայացքով պետք է նայենք եւ բոլորին հասկացնենք, ոչ միայն քրդերին, նաեւ թուրքերին։ Երկրորդը ավելի իվաներ, որ քրդերին ուզում են հասկացնել, եթե հակառակ պարագա մտածում եք, ասենք հայկական կետեր եւ տուրիստներին ընդգծել, ճանապարհները կբացին այդ հետամնաց տարածքները, տեսակ ինչ տնտեսական նախնադար ոնց ու լինի այդ հատվածում, այսինքն եթե զարգացման մասին մտածեին, գուցե նաեւ ճանապարհի վարձման մասին կմտածեն։ Իմ կարծիքով այդ տարածքները երբեք չեն զարգանալու, ես քուրդ ազգի հասցեին որևէ բան չեմ ուզում ասեմ, բայց իրենք դեռևս մոտ 100 տարի պետք է անցնեն, հա, գոնե որ մեր կենսամակարդակին ինչ որ ձևի հասնեն, ինչի պատճառը, որովհետև մարդը ձիուց իջել է եւ իրեն տվել են երկու հարկանի սիրուն սարքած հայի տուն, հա, որտեղ հայը երկար ժամանակ է անցել, մինչև այդ վիճակից ինքը ասել է այստեղ։ Ինքը ուղղակի չի կարողանում տիրապետել, ինքը չի, ինքը ապրում է ընդհանրենք բազմաբնակարան շենքում, բայց ինքը սովոր չի դրան, ինքը բնազդով, ինքը ազգայինով, ինքը ավելի շատ գնա կոտորի, գա, ես իմ բանն, այսինքն շենացնելու ֆակտորը դեռ քրդի եւ թուրքի մեջ չկա, եւ էլ եմ ասում, նույն վանը, հա, վերանորոգված քաղաքը կաֆելեով, մետլախով, պլիտկայով, ամեն ինչով սիրուն բան, բայց դուրս ես գալիս այդ հակասային տարածքում, եթե 100 տարվա ընթացքում հնարավոր չէր, հա, սովորել դառնալ քաղաքացի։ Թուրքիան գուցե այդպեսի խնդիր չի դրել, և հետո քրդերի մոտեցումն էլ շատ հետաքրքիր է, ասում է, որտեղ ես էլ տարիներ առաջ եղել եմ, ասում է, դե քրդերը, դուք թուրքերին կոտորեցիք, թուրքերը ձեզ կոտորեցին, այստեղ ալմա երդատարկ էր, մենք էլ եկանք եւ ապրեցին, այսինքն հեշտ իրենց համար այդ հարցը։ Չէ, այդպես չի, մենք էլ գիտեք, պետք է չմոռանանք ամեն դեպքում, որ հիմնական կոտորածը եղել է քրդի ձեռքով, և ամեն դեպքում, եթե մենք Թուրքիայից եւ թուրքերից ինչ-որ բաներ ենք պահանջում, կարծիքով լավ կլիներ, որ նրանք քրդերն էլ հասկանային, որ մեղքի բաժինը բավականին մեծ է եւ նրանց դեպքում։ Այսինքն խնդիրներ կան, միգուցե Թուրքիա, Քրդստան այդ արճակատման ժամանակ կարելի է ինչ-որ ձեւի, դե գիտեք, ամբողջ խորհրդային միություն քանդվեց, հա, պահանջվեց, որ քանդվել, որ ի վերջո Արցախը դառնա Հայաստանի մի մաս, հա, հիմա միգուցե ոչ մեկ չեն մտածում 80 թվականին, հա, որ հանկարծակի Շուշիի գլխին եռագույն է ծածանվելու, որևէ մեկի մտքով չէր անցնի, հա, որ խորհրդային միությունը կարող է քանդվել։ Նույնն էլ այստեղ շատերը ասում են, դե ինչ, ես իմ ցենց բան չի լինի, պետք է ռեալ մտածել, բայց էլ եմ ասում, այնպես է փոխվում աշխարհը, որ պետք է պատրաստ լինել, բայց եթե 20 միլիոնի ոչ պատրաստ լինենք, գումարը ամենակարևորը, այս մեծ հարցը այցելություն, հա, ամենակարևորը նաև պետք է հասկանալ այդ այցերի կարևորությունը, ինչու՞ն է կարևոր, որ այսինքն հասկանում եմ, պետք է շատերը խմբում իրենք իրոք հասկացան Արցախի արժեքը մեզ համար, որովհետև
Արցախը դա ոչ միայն տարածք է, Արցախը դա հոգեբանության փոփոխություն է, որովհետև մենք առաջին անգամ բավականին երկար ընդմիջումից հետո ունեցանք հաղթողի հոգեբանություն, մենք տարածքներ ձեռք բերեցինք, մենք մեր տարածքների մի մասը վերականգնեցինք, և դա շատ քիչ ժողովրդի մոտ է դա լինում, իսկ հայերը, որոնք անդադար կորցրել են, հա, որ գնում ես տեսնում ես դեռևս կորցրել քո հայրենիք, արդեն Արցախի գինը շատ լավ հասկանում ես, և այն մարդը, որը Կարսի Բերդի պարիսպից ներքև նայելով լսում էր, հա, այդ ոռնոցը ինքը շատ լավ հասկանում է, որ վաղ այդ ոռնոցը կարող է լինի և Շուշիում, և Ստեփանակերտով, ես ինչի ոչ Երևանում, և դրա համար ոնց որ ականջնող են անում, և այլևս այդպիսի այս տարածքները տանք, ես մեզ պետք չի, բա մեզ ես պետք է, շատ մարդու մոտ այդ հարցերը ուղղակի փակվեցին։ Լավ, գանք Բաղրամյանին, ոնց շարունակվում է, հա, Բաղրամյանական պահանջներն ու տրամադրությունները շարունակվում են, բայց ոչ թե ինչ այսօր տեղի ունի, ինչ պահանջներ կան դրան անդրադառնալը, այդ օրերին շատ ուշագրավեր հատկապես ինչու ես որոշեցի, հա, ցես հրավիրել, որովհետև այդ օրերին ու հատկապես ուկրաինական և ռուսական մամուլը տեսանք, թե ինչ կերպ սկսեցին արձագանքել, ուկրաինացի հարմարեցնում էին իրենք, ռուսները հարմարեցնում էին իրենց, բայց կարծեմ մեզ շատ արագ հաջողեց, ես կուզենայի առաջին արձագանքներն ու տրամադրությունները և փոփոխությունը, և ինչ կերպ մեզ հաջողեց, և իրականում մեզ հաջողեց, թե չհաջողեց։ Կարելի ասել, որ հաջողվեց, ես չեմ կարող ասել շատ արագ եղավ, բավականին բարդ եղավ, բայց ուղղակի շատ զարմանալի էր, որ բոլորը, նույնիսկ տարբեր հայացքներ ունեցող մարդիկ, ընդհանրապես ամեն ինչի հետ կապված շատ արագ կողմնորոշվեցին և շատ ճիշտ սկսեցին աշխատել, սկսած Բաղրամյանում կանգնած ժողովրդից, որը մեդիա կոնտրոլ էր սահմանել այնտեղ և ուղղակի հետևում էր, հա, լրագրողը ինչ այնտեղից ասում, և նույնիսկ եթե հարցազրույցներ են վերցնում, մոտենում են այդ մարդկանց, ով հարցազրույց էր տալիս, և ասում են, հանկարծակի ստեղ Մայդան, քաղաքականացում, ես իմ ինչ-որ բաներ չթողես, եթե լրատվամիջոցը փորձում էր ներկայացնել դա Մայդան, մի քանի անգամ եղել է, ուղղակի դուրս են հանել Բաղրամյանից այդպիսի մարդկանց, ասել եք ստեղ մեր հաշվին չփորձեք ինչ-որ ապատեղը կատվություն տարածել։ Միջև կշարունակեք ձեր խոսքը, բայց այդպիսի մեծ վաղ սարսափ ինչի համար էր, օրինակ այդ Մայդան ասած հասկացողությունից, որովհետև փոփոխություն էր, և Մայդանը երբ որ սկսեց անարդարության դեմ, երեք Մայդանը սկսած էր, Մայդանը ընդհանրապես Հայաստանի չի համապատասխանում, ա չէ, հասկանալի է, ուղղակի ես մեր սարսափը Մայդանի հետ կապված, Անժելա ջան, դա իրոք սարսափ է, հա, որովհետև ես հիշում եք Մայդանի ինչ կերպ սկսեցին, անարդարության դեմ, կոռուպցիայի դեմ, գողության դեմ, այսպիսի կոչերը, ես Մայդանի սկզբից, հա, ուկրաինական հետևել եմ, ինչ է կատարվում, ես անցյալ տարի 5 անգամ եղել եմ Ուկրաինայի տարածքում, տարբեր քաղաքներ, սարսափելի ինչ է կատարում Ուկրաինայում։ Այսօր էլ։ Այսօր էլ, այո։ Դե փաստացի կորցրել են Ղրիմը և ունեն արյունակամ եղող Դոնբասը և տնտեսության կործանում, ժողովրդի արտագաղթ, հա, գների բարձացում Ուկրաինայում, շատերը համարում են իրենց 20 անգամ աճել են, համարում են իրենց ազատության գինը, հիմա ես չեմ ուզում շատ դրա վրա կենտրոն, ուղղակի մեր վախերը, այստեղ է գալիս խնդիրը, որ մենք չենք կարող այդ ազատության գինը ներկապային վճարել, որտեվ ազատության գինը շատ պարզ է, որն է լինելու, դա Արցախն է լինելու և հերթական ազատություն։ Ազատությունը այս պարագայում, եթե նկատի ունենք անարդարության հետ է, կոռուպցիայի դեմ է, և մեծ հաշվով, այսինքն այս սրա դեմ է ուղված այս պայքարը, չէ՞, այդ ազատություն, դուք ինչ կերպ եք հասկանում, ազատություն չասեցինք, ռուսները դուրս գնացեք, դուք դուրս եկեք, փաստացի կարելի ասել, որ եվրոինտեգրման ձգտող երկրները, հա, որոնք փորձել են Ռուսաստանից պոկվել, հա, և չեն կարողացել պայմանավորվել Ռուսաստանի հետ, մենք Պրիբալտիկան շատ հանգիստ քաղաքավարի, հա, անջատվեց, իսկ այն երկրները, որոնք քսի տված կամ չգիտեմ ինչ նկատառումներով թքած ունենելով Ռուսաստանի կարծիքի վրա փորձում են այսպես վազելով անջատվել, իրենք ունենում են տարածքային կորուստ, պարզ է, որ Ռուսաստանը իր շահերը բոլոր տարածաշրջաններում փորձում է պահպանի, հիմա դա ոնց է անում, արդեն Ռուսաստանի խնդիրն է։ Ես ուզում եմ հասկանալ, որ այդ գաղափարի, այդ պայքարի դրա դեմ եք, թե որ այժմ շատ ռիսկային է, որ մենք գնանք և դա կարող է ինչ արժենակ ես և ոչ միայն ես, շատերը հիմնականում, և ովքեր Բաղրամյանում են, և ովքեր սատարում էին այս սոցիալական շարժմանը ոչ թալանին, շատ լավ հասկանում են, քաղաքականացնել պետք չէ, որովհետև արդեն որպես տեխնոլոգիաներին ծանոթ մարդ, ես կարող եմ ասել, որ այս ոչ թալանին այս ակցիան կասեցման հոսանքի գների թանգարան, ինքը իդեալական է, ինքը նույնիսկ կարելի է, գիտեք, փաթեթավորել, շատ սիրուն անել և ուրիշ երկրների վրա վաճառել, որովհետև մեկ պայման ընդհանրապես, հա, արդարացի պայման
Եվ իշխանությունը փակուղի մտցրեց այս ամեն ինչը, որտեվ սովորաբար մի քանի պայման են քաշում, չէ, կամ ինչ որ այլ պայմաններ են լինում, եւ իշխանության տեղ են տալիս մանևրելու։ Այստեղ ուղղակի մեկ պայման կասեցրեք։ Եթե հիշում եք, Ուկրաինայում երբ որ սկսեցին սանդվիչը, Ուկրաինայում սկսեց, Եվրոպա մեծությունից։ Բայց այդ շրջանում ուկրաինական այդ ժամանակային իշխանությունները Ռուսաստանի մի տեսակ շանտաժի են ենթարկում, ասում են, այ տեսեք, եթե դուք այսքան գումար չտաք, մենք գնում ենք Եվրոպա, այ տեսեք, եթե դուք ցա չանեք, մենք սա ենք անում, այ տեսեք, չգիտեմ, դրա փոքր մոդելը չէ, որ այստեղ աշխատեց, իհարկե իրանք մեծ հաշվով ձախողեցին եւ իսկ հալ հաշվարկներ ունեին, որտեղ այդ չեք հիշում, որ ինչքան բան հասցրեցին ռուսներից փոքր։ Մեր մոտ տարբերությունը բավականին մեծ էր, իրենք ուկրաինացի ռուսներից չփոքրեցին, հա, որտեվ այդ փուլում այդ ժամանակաշրջան ինչ որ գումարներ խոստացան ռուսները, որ պիտի տան գազի գնի այդ կապած, այսինքն ժամանակավոր, եթե անկա մեծ կասկածներ ունեմ, որ նույն Յանուկովիչին այդտեղից դուրս հանելու վռնդելու դեր ունեցել նաև Ռուսաստանը, որովհետև այդ մարդը հասցրել էր զզվեցնել բոլոր կողմերին, հա, որովհետև Յանուկովիչը հասցրեց մեկ շաբաթվա ընթացքում խաբել եւ եվրոպացիներին, եւ ռուսներին, եւ ամերիկացիներին։ Բայց ով տեր կանգնեց վերջում։ Դե գիտեք, եթե մենք դες նայենք, հիմնական տուժածը միայն Ուկրաինայի ժողովուրդն է, հա, որովհետեւ բոլոր մնացած կողմերը շահել են։ Ռուսաստանը հետ բերեց Ղրիմը, ամերիկացիները ներթափանցեցին Ուկրաինա, Եվրոպական միությունը ստացավ այժան աշխատուժ, այսինքն միակ տուժողը ուկրաինացիները, որոնք կեսը արտագաղթը, որոնք մի մեծ մասը հիմա արտագաղթում է, բավականին մեծ զոհեր են տվել Դոնեցկի տակ ճակատամարտերում, Դոնբասը իր որոշակի մասով չկա, արդյունաբերությունը երկար տարիներ չի վերականգնվելու, Քարածուխը հիմնականում գնում է ես ինչ ճանապարհներով, այսինքն Ուկրաինան հիմա գոյատևում է հիմնականում արտասահմանից եկող գումարներից, որոնք ուղղակի թողում են թույլատրում միայն գոյատևել։ Պետք է մեկ բան ուղղակի իմանալ, հա, ոչ թե գովաբանում ենք Ռուսաստանը, Ռուսաստանը իր իմիջով լրիվ համապատասխանում է իր վարկով, ինքը արջա։ Ու Կրիլովի մոտ լավ առաք կա, Սլոնվ Պասուտների լավքի, հիմա ինքը արջն է այդտեղ, էլի ինքը մի սխալ շարժումից անկախատեսելի, բավականին մեծ խնդիրներ կարող են ունենալ, որովհետև այդ արջը փնթի է, թափթփված է, արջը փնթի է, թափթփված է, չի հաշվարկում քաղաքական օրենքների չի ընդառնում, այդ արջի քոթոթները աճեցնում, չէ, պատկերացրեք, եթե Ռուսաստանը առաջանա քոթոթներին նայում է, լավ է, ասում է դուք էլ խլվլաց եք, հա, այս տարածքում, այն տարածքում, այդ քոթոթների հետ հիմա այդպես խոշտանգում է, պետք է հասկանալ մի բան, ինչքան էլ մարտսիրի թե չսիրի Ռուսաստանը կամ Ամերիկան կամ Պարսկաստանը կամ Եսիմում, այդ երկրները միշտ այս տարածաշրջանում լինելու են։ Պատմություն, պետք է պատմություն եւ հիշողություն։ Այո, միշտ լինելու է։ Ռուսաստանը գնացել է, եկել է, քշել են, եկել են։ Ռուսաստանը լինելու է, Ամերիկան փորձելու է, դա, բայց շատ կարեւոր է, թե ինչ դեմքով, ինչ տեսքով, ինչ մռնչուններով պիտի գանում ենք, ինչքան պիտի դիմակայենք, ինչին առաջ կան հանդուրժ։ Անզգուշ քայլեր չանել, հա, որովհետեւ ես էլ եմ ասում, մենք Ուկրաինա չենք, Ուկրաինան իրեն կարող է թույլ տա տարածք կորցնել։ Ուկրաինան իրեն կարող է թույլ տալ 6 միլիոն բնակչություն արտագաղթի, հա, Ուկրաինան իրեն կարող է թույլ տա մոտ 200 000 զոհ տալ։ Դե գոնե մենք մեր տեղում կարող ենք, չէ, ասենք այդ ավելի զուտ լինել, ավելի մեզ պետք է ուղղակի անզգուշ քայլեր չանել, բայց ես էլ եմ ասում, շատ լավ ակցիա էր, սա ուղղակի եւ ժողովուրդը, հա, եւ պետությունը ատամներ ցույց տվեցին Ռուսաստանին։ Եվ դա շատ կարեւոր է։ Հիմա դուք ասում եք անզգուշ բաներ չլինի, բայց սա քայլերից մեկն է։ Չէ, բայց պատկերացրեք, եթե այստեղ այդքան արչավարի իրենց դրսևորեցին նամանավան ԶԼՄ-ները, որ եւս մեկ հակառուսական քայլ, եւս մեկ դոզա իրենք արդեն ստացան։ Առաջինը դա Պերմյակովի ժամանակ էր, երբ ունվարի 12-ին եւ 13-ին ռուսական ԶԼՄ-ները ուղղակի արհամարում էին Հայաստանում տեղի ունեցածը, եւ հետո նոր Շոյգուի ու այնուհետեւ Պուտինի ելույթներից հետո նոր այս համակարգը արդեն սկսեց շարժվել, վախվորած գալիս էին, ներողություն են խնդրում, աջակցում են եւ այլն, բայց արդեն ուշացան։ Եվ երկրորդը հիմա, որ եկան այստեղ բաձրմուտ Մայդանը, վտանգը ո՞րն է, վտանգն է, որ Ռուսաստանը հիմա որ երկրում 3 հոգուց ավել հավաքվի ինչ որ բան ասի, իրենք միանգամից կասկածում են Մայդան, որովհետև Ուկրաինան իրենց համար շատ ցավոտ հարված էր, որովհետև առանց Ուկրաինա եւ Եվրասիական տնտեսական միություն եւ ռուսական աշխարհի կառուցում եւ Ռուսաստանի ապագա ամբիցիաները տարածաշրջանում որպես գերտերություն լինել, իրենք ուղղակի չեն աշխատում, դրա համար Ուկրաինայի համար գնում է այսպեսի օրինական պայքար։ Իսկ հասկանալ, որ
պատկերացիք հեռու ռուսը նստած է իմը տեսնում է Հայաստանում է Մայդան, այսինքն Ռուսաստանը կորցնում է Հարավային Կովկասում։ Այսպիսի տպավորությունը ոչ էր, Տիգրան, որ իրենք ավելի շատ ուզում են տեսնել, որտեղ այդ զանգված կար, որ իրոք ուզում էր։ Ես հենց ասեմ, ես ուշադիր հետևում էի իրենց լրագրողների։ Ռուսական լրատվամիջոցների մեկ մասը Անտի-Մայդանի վրա գումար է աշխատում, հա, որտեղ շատերը կվազեին Պուտինի մոտ կամ ադմինիստրացիա, կասեն մեզ ռուսական իրականության մասին։ Ռուսական իրականության մասին, մեզ փոխտուր Հայաստանում Մայդան է, մեկ էքսպերտներ, ես իմ ծանոթներ, արգենտներ, ես իմ ծանոթներ։ Էդպես արագ հասցրեցին, որտեղ այդ օրվա արդեն ռեպորտաժներից այնպես էր, որ երկրորդը ես ձեզ կարող եմ ավելին ասեմ, գալիս էին մարդիկ, որոնց հատուկ պատվեր ունեն պրոցեսը էլեկտրացանցերից, հա, ռուսական ընկերությունից շեղել դեպի Մայդանացում։ Այսինքն այդ թողուբոյի մեջ Մայդան, ես իմ Եվրոպա, Ամերիկա, Արևմուտք, Ռուսաստան, ուղղակի շեղել, որ մոռանանք Բիբինը ինչ էր արել, Էլցանցի ինչ արել, ով է մեղավոր եւ այլն։ Երրորդը։ Դրանք էլ կան։ Երրորդը ուղղակի մտածում են, որ Մայդանն է, իր երրորդը շատ արագ համոզեցինք, ցույց տվեցինք, բացատրեցինք, իրենք իրենց աչքով տեսանք, իրենք շատ արագ փոխեցին իրենց կարծիքը։ Այն մարդիկ, որոնք ուղղակի ուղիղ կապով աշխատում են Կրեմլի հետ, եթե հիշում եք, այդ առաջին երկու օրերին այդ ես լրատվական բլոկը եւ դրանից հետո վելուցական տեսանք, որ այդպիսի արձագանքներ կարծեմ այդ երեքից ոչ մեկի մեջ չէին տեղավորվում, սա նշանակում է, որ ռուսական վերնախավում էլ ինչ-որ մի բան կամ չէր հասկացվել կամ անհասկանալի էր կամ պաշտպանիչ ինչ-որ բան էր գործում։ Ռուսական վերնախավը շատ խայտաբղետ է, հա, եւ ինչքան էլ լրատվամիջոցներից դա չէ, չեն կարող ասել։ Լրատվամիջոցներին ես էս ասեմ, իրենց դեպքում ամեն դեպքում դա բիզնես է, հա, որտեղ միջև Պուտին ձաձան, այսպես ասած, ձերքով չխփի սեղանը, չասի սենց է լինելու, իրենք ամեն մեկը իրանցով է զբաղվելու։ Այսինքն նույնիսկ իրենց էքսպերտների հետ էս որ խոսում եւ բացատրում ես իրողությունը ոնց է, ինչ է, զգում ես, որ այս մի էքսպերտը սպասարկում է ընդհանրեն Գազպրոմի շահերը, այս մի էքսպերտը սպասարկում է այս հրաշալի։ Բայց որոնք մեծ հաշվով բոլորը գնում են հիմնականում ռուսական ամենախոշոր, հա, ռուսական մամուլի ներդրողները եւ խոշոր իմպերիա ունեցողները, դա նույն Գազպրոմն է, դա նույն Ինտերրաոր ԵՍ-ն է, որոնք բոլորի ակցիաների մեծ բաժնի մասերը գնում են հիմնականում Գազպրոմը, դա բազմաթիվ հերոստալիք է եւ թերթեր են եւ այլն եւ կարծիք ստեղծող, հա, եւ հիմա փաստորեն պատկերացրեք Հայաստանում բողոքում հոսանքից, հա, եւ Ինտերրաո ԵՍ-ը, որը ունի մի քանի ալիք, հա, ինքը պարզ է, որ փորձել է շեղել եւ ցույց տալ։ Այսինքն մեր աշխատանքն է, որ այսպես կարողացանք մի անգամից երկու օր հետո ռուսների մոտ տրամադրությունները փոխել։ Մենք բոլորս բավականին մեծ աշխատանք կատարեցինք իրոք, որովհետեւ ես էլ եմ ասում, շատերին ուղղակի բացատրեցին, նույնիսկ գիտեք, որ Ռոսիա 24-ի այդ հայտնի Վիտալի Քարությունյանին, որ ժորթը բռնում է, հա, եւ բացատրական աշխատանք կատարում այդ Վիտալիկը մեսօրը մեկնում է եւ հաջորդ եկող արդեն շատ ավելի ադեկվատ է դառնում, նույն ընտեւի հետ կապված պատմությունը թահաճ էր բավականին, Զվեզդալիքի ORT-ի այստեղ խնդիրը ուղղակի նաեւ ներսում կային մարգինալներ, հա, երկու կողմից, եւ շատ պրոռուսական եւ շատ պրոեվրոպական, կարելի էր դիտել, որ դուրս են գալիս այդ մարդկանց վրա, մարգինալների վրա։ Չեմ ուզում աներ թվարկեմ, որ նույն պատգամավոր ունենք պրոռուսական ահավոր եւ ինքը նույն առաջարկին Ռուսաստանի այնպես մի հատ հարցազրույց է տվել, որ այստեղ Մայդան է, այսինքն ամբողջ ինքս էլ ակտիվը հետևում էի, թե ինչ է կատարվում, Մայդան չի, ժողովուրդը ասում է, որ Մայդան չի, ինքը իր շահերին հետևել է, մենք ենք շատ է ուզում տեսնել ընդհանրապես ռուսական ռազմաբազան Երևանում կամ ռուսական սապոգի իրատանը, դա իր խնդիրն է։ Նույնն վերաբերում է արևմտամետներին, հա, տենց մոլի արևմտամետներին, որ այստեղ Մայդան է, եկեք փրկեք մի բան արեք, միշտ փոխտվեք, մի բան շուրտանք, ես ինչ որ մի բան անեք։ Մտածելով, որ այստեղ չգիտեմ ինչեր է տեղի ունենում, իրենց վտանգ է սպառնում։ Դա արդեն գիտեք հատուկ են երևույթները են, էլի ես ուրիշ ասեմ, ուկրաինական ալիք էր եկել եւ ոչ մեկից չվերցրեց հարցազրույց, ադեկվատ վերցրեց մարգինալ խմբից, հա, նախախորհրդարանից, եւ այժմ իր ալիքի աուդիտորիան այդպիսի կարծիք է, որ եթե մեր դեմը զենք կիրառեն, մենք զենք կիրառենք Սան Մայդանը եւ այլն, այսինքն կախված նրանից բոլորին հետևել անհնար է, հա, բայց ամեն դեպքում լավ կներ, որ պետության հատուկ այդ ծառայությունները, որոնք պետք է դրանով անմիջապես զբաղվեն, հա, զբաղվեն այդ լրագրողները, լրագրողներ կային Հայաստան ժամանում են Ուկրաինայի այդ սեմինար մայդանիստներ, վարողները, հա, տրեյնինգ անողները, բայց դոշին գրած էր բան լրագրող, այսինքն
ով թեմայի մեջ է, ինքը հետևել է Մայդանին, շատ լավ գիտի Ազնավուրին եւ իրենք ինչ ներդրում են արել Մայդանում ընդհանրապես լրագրող չլինելով։ Դուք ինչ որ ասում եք, համաձայն եմ ես դրա հետ, որ մեզ իրականում հաջողվեց իսկապես էստեղից բավականին լուրջ աշխատանք տարվեց, այս փորձագետների մակարդակով լրատվամիջոցները ճիշտ աշխատեցին, բայց ռուսական իրականությունը շատ լավ իմանալով, եթե տեսնեք ցեղասպանությունից հետո Գյումրիի հետ կապած այնպիսի հրահանգված, այսինքն հստակ բաներ գիծեր գնում, եւ այստեղ էլ դուք ասում եք մենք ճիշտ աշխատեցինք, բան գուցե դրա ազդեցությունը կար, բայց երբ որ 2-3 օր հետո տեսնես բոլորը միաբերան, բոլորը միաձայն սկսում են այլ կերպ նայել, արդեն ակնհայտ է դառնում, որ վերևից որոշակի կամ տրամադրություն կա, կամ տրամադրվածություն կա, որ այս կերպ պիտի ներկայացվի։ Դա լինում է, որովհետեւ ես մի քանի օրինակել կարող եմ ասել, լրագրողը գալիս է այստեղ, իմ հետ հանդիպում, ասում եմ պատմի ձեր Մայդանից, ասում շատ լավ պատմում, տանում ես Բաղրամյան, բոլորը ծանոթացնում ես, ինքը իր համար գնում է հարց փորձ անում, վերջում գալիս ասում է, բայց այստեղ ինչ Մայդան կա։ Իմ աչքի առաջ լրագրողը զանգել է իր խմբագրին Մոսկվա եւ հայհոյել է, ասել է, դու ինձ ինչ ես գործերից կտրել, բերել ասել Հայաստանում, այսինքն ոչ մի Մայդան էլ չկա, տոմսսար ես հետ եմ ուզում գամ։ Ռուսաստանի արտգործնախարարի տեղակալը հայտարարություն արեց եւ խորհրդվեց ռուսական լրատվամիջոցներին, մինչեւ Մայդան կամ ինչ-որ բան ասելը հազար անգամ քսել բռնել եւ հիմնավորել։ Այսինքն դիվանագիտական ալիքներն են աշխատել։ Ու շատ լավ էր, որ համատարած ամեն ինչ եղել։ Մենք ընկանք ռուս-ուկրաինական մեդիապատերազմի տակ, կոպիտ ասած, եւ լավ է, որ կողքի արդեն անցավ, լավ է, որ եւ երկու կողմերը, ովքեր Մայդան են մանգալիս, այստեղ փիաստապվեցին, եւ շատ լավ էր, որ Ռուսաստանի առաջատար լրատվամիջոցները ու էքսպերտները արդեն կհասկանան ապագայում Հայաստանի հետ ոնց աշխատել եւ ոնց վարվել, եւ շատ լավ է, որ մեր ժողովուրդը կարողացավ ատամները ցույց տալ եւ հստակ պահանջներ դնել եւ կառավարության առջեւ, շատ լավ է, որ կառավարությունը դա հասկացավ, շատ լավ է, որ Ռուսաստանն էլ հասկացավ, որ Հայաստանի արհամարական վերաբերմունքը հայերի նկատմամբ, գիտեք, մեկը ասում է հայերը, ռուսերը, մեկը ասեց, պրո-ադրբեջանական էքսպերտեր, ասեց կուդավ է ձենիցիս բիզնես, ասի գիտեք, եթե դուք ցեղասպանության ինչ-որ բաներ եք տալիս, հա, ինքը ապրում է, սնվում է Ադրբեջանի դեսպանատունում եւ ինքը իր ֆունկցիան ունի, ասի գիտեք, ասի մենք ցեղասպանությունից չենք վախենում, որովհետեւ որպեսզի այս անգամ բնաջանջել պետք լինի հայերին ուզենակ, պետք է ամբողջ երկրները վազեք, փորձեք հայերին կոտորել, դա անհնար, եթե Թուրքիայում կենտրոնացված էր, այստեղ այդ բանը չլինի, եւ պետք է ասել կուդամեդիենիմսի բիզրասի, եւ առաջերտին ասի դուք պետք է հասկանաք, որ միակ երկիրը հարավային Կովկասում, հա, որը բարեկամական կապերի մեջ է եւ ռազմա կան դաշինք ունի ձերը, դա Հայաստանն է, որովհետև ձեզ Վրաստանից վռնդել են, Ադրբեջանից վռնդել են։ Բայց վերջին երկու դեպքերը ցույց տվեցին, որ դուք զգուշավորության մասին եք ասում, ինչ որ սահմանագծեր, չգիտեմ, անցան թե չանցան, Գյումրիում եւ այստեղ ռուսների շատ կոնկրետ բան ասվեց։ Առաջին դեպքում շատ ավելի կոնկրետ էր, հիմա այսպես իշխանությանը ասել, նաև ռուսական իշխանության շատ կոնկրետ բան ասեց, եւ ինչպես տեսնենք, որոշակի արդյունք կա, այսինքն այնպես չի, որ դուք ասում եք պետք է զգուշ լինել, այլ զգուշավորության հետ միասին նաև ժամանակ առ ժամանակ ասել, որ գիտեք ոնց է, եւ ատամ պետք է, գիտեք, արժանապատվություն պետք է ցույց տալ, այսպես ասեմ, ոչ թե դիմացնիդ հայհոյել, հա, կամ պատվել, կամ փախարակել, էլի, այլ ուղղակի ցույց տալ այնպես, որ դիմացինը հասկանա, ինքը երբեք չկարողանա քեզ նեղացնի, այսինքն այդպեսի պահվածքը, գիտեք, ոչ թե ատել ինչ-որ մեկին, այլ ինքդ քեզ սիրես, ինքդ քեզ հարգես, եւ դիմացինը այդ ժամանակ տեսնում է։ Լավ, հիմա մենք ասում ենք ուկրաինացիները, ռուսները սկսեցին, այսպես երևի արտասահմանի շատ զանգեր եք ստանում, հիմնականում ինձ ասում, օ, ինչ է ձեր մոտ կատարվում, ինչ, այսինքն այս դրական իր հրաշալի կողմը ուներ, որովհետեւ եթե անգամ հավատի մի ինչ-որ բան առաջ բերեց, արդեն իսկ լավ է ազգաբնակության մոտ։ Մյուս կողմից էլ սա կա, ի՞նչ է կարծում, սա հաղթահարման, ի՞նչ պիտի արվի, հիմա այստեղ փառատուններ բան է անցկացում, ասում են արտասահմանցի հյուրերը էլի մտավախություն են, տեսնենք ձեզ մոտ ի՞նչ է կատարվում, մենք ասում ենք, այ լավ է, ուշադ բան կենտրոնում էինք, ուկրաինացիք ենտեղից արևմուտքի էստեղից, ռուսներն ենտեղից, բայց նաև մենք այստեղ խնդիրը առաջինը արդեն մեր ԶԼՄ-ներին է, հա, որովհետև մենք տեսնում ենք, որ ներկապային բողոքին, ես չգիտեմ այսօր ակցիա ժամանակ ինչքան մարդ է մասնակցել, բայց ընդհանուր մնացել է 50-ից 100 հոգի, ոչ ավել։ Այսինքն հիմա լուն բայց մենք ԶԼՄ-ներ ունենք, որոնք առավոտից երեկո այդ 100 հոգուն ցույց են տալիս, նույնիսկ եթե ժողովուրդը այնտեղ հավաքվել է ֆուտբոլ է խաղում կամ ինչ-որ խոտի վրա նստած է, անընդհատ
այդ խուճապային ինչ-որ կամ հեսա-հեսա կտարակի ես ամեն ինչը բան էլի։ Բայց մյուս կողմից էլ պետք է զգոնությունը, դուք ասեցիք, չէ՝ պետք է ցույց տալ է զգոնությունը, եթե դուք ասում եք ռուսներին, բայց մերոնց է պետք այս ակցիան ինձ համար, չեմ կարող ասել որպես ասնեի մաքսակից, բայց որպես աջակից, հա, ինձ համար ավարտ է, որովհետև կիսատ լուծում գտնվեց, բայց ամեն դեպքում լուծում էր, որը երկու կողմերին ինչ որ ժամանակով փրկեց իրենց երեսները երկու կողմերի համար էլ, հա։ Ամեն սխալ բանը դա այդ սոցիալական շարժումների ժամանակ, ոչ թե քաղաքական շարժումների, այլ սոցիալական քաղաքացիական շարժումների ժամանակ ինչ որ տարանջատողական բաներ գտնել, որովհետև ես այսպես ասեմ, սա այն հազվագյուտ շարժումներից էր, որ բոլորի կողմից ընդունելի էր, հա։ Ես ամասին չասեցի, ես վերջին հայտարարությունները, քաղաքական արդեն էլպիսի հայտարարություններ են անում։ Ես երիտասարդ եմ, ես գնացել եմ ցույցին, մասնակցել եմ, ինձ թվում է, որ ես ինչ-որ ձևի հաղթանակի եմ հասել, իսկ հիմա ես կարդում եմ, հա, որ այդ ակտիվիստ մեծերը, հա, որոնց ես շատ եմ հարգում, հիմա իրար միս են ուտում ու պարզում են, իրար մեղադրում են, դու իշխանության վրա ես աշխատել, դու ես ոստիկանության վրա ես աշխատել, դու պրովոկատոր ես, դու շովինիստ ես, դու արևմտամետ ես, դու ես ինչ ես, որ ինքը դրա դեմ պայքարում էր, ինքը դա ուզում էր, ինքը գնացել է եւ հիմա ինչպես դուք ասեցիք, թեկուզ կիսա, թեկուզ ես փուլում, հասել է որոշակի հաջողության։ Չէ, ես խոսում եմ ոչ թե մարդկանց մասին, որոնք ակտիվիզմը արդեն պրոֆեսիոնալ է, արդեն կյանքի բան է դարձել, ես խոսում եմ այն նոր երիտասարդության, որ շատ հաճելի էր տեսնել, որ շատ հաճելի դեմքեր դուրս եկան, ինքը տեսնում է, որ այդ մեծերը, հա, ու ինքը YouTube-ով է տեսել, հիացել կամ լայք է դրել Facebook-ում, այդ մեծերը հիմա իրար միս են ուտում, իրար ինչ-որ հաշիվներ են պարզում, դա պետք չի անել։ Հետաքրքիր բան ասեց, որ սա արդեն պայքարել տեսակի դեմ, այս երիտասարդությունը ոչ իշխանական այսօրվա պատկերի դեմ էր, հա, եւ այդ կոռուպցիայի եւ այդ կաշառակերության, գողության, այսինքն այս ամեն ինչի դեմ էր, եւ այս եկած երիտասարդությունը, որը չգիտեմ, այլ երաշխիքն է լսում, այլ մտածողության դեմ էր մեծ հաշվով։ Հիմա մենք ասում ենք սոցիալական։ Դա չեմ ասել, որովհետեւ եթե դուք նկատեցիք, բավականին մեծ ազգային պահ կար, հա, այս ցույցերում էլ սկսած երաժշտությունից, վերջացած Իսկ ասես որ ազգայինը չի կարող լինել եւ այլն, չէ, ես ասենց ասեմ, եթե շատ բան սխալ բան եք ասում, ազգայինը կարող է լինել, այսինքն ազգայինը չի կարող նոր թարմետակի Facebook-ում եթե կարթակ որոշ խոսացնել, այդ ես դուք այդ գործ չունեմ, ես ուզում եմ մի նորմալ պրոֆեսիոնալ ակտիվիստներ իրար մեջ ասում են, վայ, այդ Գինոսյան Գագուն զզվծրեց արդեն իր ապարերով երաժշտությունով, վայ, վերջապես նորմալ երաժշտություն մտա, վայ, հոգնեցինք այդ Գետաշենը լսելից, այսինքն այդ կատեգորիաներ կա, որոնք փաբերում ընկած ուրիշ ոչի բան չեն լսում, մտածում են, որ իրենք ինչ-որ ազգի կամ հայրենիքի հարց են։ Չէ, բայց այն տեսակը կա, որ եւ ազգայինն է լսում, եւ նա է լսում։ Ես տեսակի մասին եմ խոսում, ես չեմ ասում։ Դա էլ շատ ուրախացնում, որ այստեղ բոլորը եկան, հա, այս սերունդը 10 տարին մեկ առաջ է գալիս, հա, ես հիշում եմ մեր սերունդը 96-95-96 թվականի, նույնպես պայքարող, նույնպես ոչ մի բանի արժեք չկանգնող, որ մտածում ենք ծովը ծնկներից, սա եւ այլն, դուրս եկանք, մասնակցեցինք ցույցերի, մտանք ազգային ժողով եւ այլն, մեր սերունդը կոտրեցին, հա, որովհետեւ մենք հասկացանք, որ այդ համակարգը ով որը լիներ այդ ժամանակ, ինքը նույն ձևի էր վարվելու, հիմա աճել են նոր սերունդ, որը շատ լավն է, ես չգիտեմ դուք կարծացել եք Հրանտ Խաչատրյանի նամակը նախագահին, որ պետք չի կոտրել այս երիտասարդությունը, եւ բոլորս են, գիտեք, ես կարող եմ համաձայն լինեմ իրենց որոշ բաներին, կարող եմ չլինեմ, բայց իրենց չի կարելի կոտրել, որովհետեւ այս երիտասարդությունը ինքը բավականին առաջ կգնա, իրենց պետք չի վախեցնել, իրենց պետք չի մասնատել, իրենց պետք չի կաշառել, իրենց մեջ պետք չի ներդնել, որ ինչ որ ձեր կեսը ծախված է, ձեր կեսը ծախված չէ, սա եւ իշխանության եւ այդ փորձառու ակտիվիստների եւ ընդհանրապես ով ջայլության այդ այսպես թե այսպես առաջանում է։ Բայց մյուս կողմից եթե տեսակը այդ իշխանության այդ գիտակցումը ունենա, հասկանում է, որ սա գալիս է նաև իրենց տեղն է զբաղեցնելու, պետք է դրան պատրաստ էլ լինի։ Այո, բայց այդ տեսակը, գիտեք, այս տեսակը, այս երիտասարդությունը, որ կանգնեց փողոցներում, ինքը ոչ միայն կարողացավ Հայաստանի ներսում վիճակ փոխել, ինքը Հայաստանից դուրս վիճակ փոխեց, այդպիսի բան Հայաստանին փրկեց, այդպիսի բան շատ քիչ մարդու է հաջողվել, եւ ես դրա եմ ասում, չգիտեմ իմ խորտը կլսեն թե չէ, պետք չի իրար մեջից բաժանվել, պետք չի իրար վրա հիմա փորձել ինչ-որ հարցեր լուծել, որովհետեւ այդ հաղթող տեսակը ինքը բավականին պետքական կգա եւ ապագայում եւ նույնիսկ ներկա պահին, որովհետեւ այդ ինչ որ մենք ունեցել ենք բոլորս բաղրամյան պողոտայում այդ 10 օրվա ընթացքում,
այդ տրամադրությունը, հա, եւ այդ տեսակը պետք է փոշի հասնել եւ կոտրել։ Դե նաեւ պետք է դիտակցում ունենալ, որտեւ այս տեսակը ասնորից եմ ասում, ինքը գալու է մաքրելու ինչ որ տեղ է, հա, վերցնելու, իսկ այդ տեղերը շատ քիչ են, նաեւ այդ դիտակցումը պիտի ունենալ, որ եթե առողջ է թարմը, եւ իշխանությունը, գիտեք ոնց է, իշխանությունը հավերժ չի կարող լինել մի երկրում, որտեղ ժողովուրդը կդատարկվի եւ կգնա, հա, որտեղ դու չես կարող իշխանություն լինես ոչ մի բանի վրա։ Եվ նույն իշխանությունը ինքն էլ իմ կարծիքով նույնիսկ վերարտադրվելուց ինքը մտածում է ինքը որտեղ է վերարտադրվում եւ ինչի հաշվին է վերարտադրվում։ Եթե Հայաստանում ապրի 0 մարդ, ապա այդ իշխանավորները իրենք ոչ մեկին պետք չեն լինելու եւ արդեն հասկանան։ Դրա համար ես էլ եմ ասում բոլորս, ես, դուք, Անժելա, իշխանությունները, ակտիվիստները, ջահելությունը, դպրոցականները, որոնք տեսնում են, հա, այս երիտասարդությունը, բոլորս պետք է աշխատենք, որ այսպես ասեմ, ժողովրդական բանկա չէ, քեֆի ժամանակ, որ ասում են, այս պահի կենացը խմենք, հա, որ ինչ-որ պահի ֆիքսում, հա, այս պահը պետք է ֆիքսել, ինքը եթե ասած կանգնի պա, հա, ակնթարթ, այս ակնթարթը պետք է ֆիքսել, որովհետև շատ հազվադեպ է լինում, շատ քիչ է լինում, եւ այդ ակնթարթի պահի վրա հիմնվելով պետք է առաջ զարգանալ որպես երկիր, որպես պետություն եւ որպես ազգ։ Շնորհակալություն հետաքրքրության համար, շնորհակալություն։